ձեզ եմ ներկայացնում Դիմական Սյունիք ծրագրի ֆինանսական պայմանագիրը, որով ֆինանսավորող գումարի չափը կազմում է 50 միլիոն եվրո։ Նշեմ, որ ծրագրի հիմնական նպատակը Սյունիքի մարզում տնտեսական դիմակայության բարձրացումն է, բնակչության կենսամակարդակի բարելավումը, ապահովելով թիրախային աջակցություն բազմաոլորտ ներդրումային գործիքների միջոցով, որոնք ըստ էության նաև կհասցեագրեն մարզում առաջացած սոցիալ-տնտեսական խնդիրները։ Հիմնականում ներկայացող ծրագիրը ներառելու է 3 ուղղություն և 3 բաղադրիչ, դրանք ջրամատակարարման, կրթական և առողջապահական ուղղություններն են։ Ծրագրի հիմնական ներդրումային առաջնահերթությունները, որոնք վարկային համաձայնագրով սահմանվել են, դրանք որակյալ առողջապահական բժշկական ծառայությունների զարգացումն է, որակյալ կրթության հասանելիությունը և մասնագիտական կարողությունների զարգացումը և ընդլայնումը, ջրամատակարարման համակարգերի զարգացումը։ Նախանշվել են այն արդյունքները, որոնք ակնկալում ենք ապահովել ծրագրի իրագործմամբ, դա տնային տնտեսությունների և համայնքների կենսապահովման միջոցների և սոցիալական ծառայությունների, առողջապահություն, կրթություն, ջրամատակարարում հասանելիությունն է։ Ակնկալում ենք, որ կընդլայնվի տնտեսական գործունեության և զբաղվածության հնարավորությունները մարզում, ինչպես նաև կապահովվի ջրամատակարարման համակարգերի կայունությունը, բնակչության համար խմելու ջրի որակն ու հուսալիությունը։ Ինչպես նշեցի, ծրագիրը նպաստելու է Սյունիքում կենսական կարևորություն ունեցող սոցիալական ենթակառուցվածքների հզորացմանը և վերոգրյալի շրջանակներում նախատեսվում է, որ կապահովվի առողջապահական, կրթական հաստատությունների վերակառուցումը, վերականգնումը, համայնքային գյուղական ջրամատակարարման համակարգերի արդիականացումը, հիմնանորոգումը, հնարավորինս ներառելով նաև էներգոարդյունավետության բարձրացման լուծումներ։ Ծրագրի ներքո բոլոր միջոցառումները պետք է իրականացվեն 5 տարվա ընթացքում պայմանագիրի ուժի մեջ մտնելուց հետո և թույլ տվեք անդրադառնալ նաև վարկավորման հիմնական պայմաններին, մասհանման վերջնաժամկետ ունենք սահմանված պայմանագիրը ուժի մեջ մտնելուց հետո 5 տարի, վարկային միջոցները տրամադրվելու են մի քանի մասնաբաժիններով, առավելագույնը դա 15 մասնաբաժին կլինի և առավելագույնը 5 միլիոն եվրո չափով։ Նաև նշեմ, որ տոկոսադրույքը ֆիքսված կամ լողացող է, առանձին ամրագրվում է յուրաքանչյուր տրանշի համար վարկառուի հայտի հիման վրա։ Լողացող տոկոսադրույքը հավասար է վեցամսյա Եվրոիբոր գումարած ֆիքսված մարժան և մարժան ֆիքսվում է ԵՆԲ-ի կողմից մասհանման առաջարկում։ Մարման ժամկետը յուրաքանչյուր մասնաբաժին կունենա իր մարման ժամանակացույցը վարկառուի հայտի հիման վրա և նշեմ նաև, որ վարկի մարման ժամկետը կարող է լինել 4-ից 20 տարի, ունենք արտոնյալ ժամկետ մինչև 5 տարի։ Ընդհանուր առմամբ ամփոփ այսքանը։